Այսպես ուշադրություն, շատ կարևոր տեղեկատվություն ենք ներկայացնում ձեր ուշադրությանը, դիտեք մինչև վերջ։ Այսօր ամբողջ աշխարհը գնում է դեպի ռոբոտացման, մարդիկ ցանկանում են նաև ռոբոտացնել բանակները, ստեղծել են ռոբոտներ, որոնք հնարավորություն ունեն կռվել ավելի լավ, քան կարող է կռվել ցանկացած սպեցնազի մարդիկ, ստեղծել են ռոբոտներ, որոնք կարգավորում են պատերազմում իրավիճակները, եւ ամեն ինչ արվում է, որ այլևս պատերազմներում մարդկային ռեսուրսը չտուժի։ Հայաստանը ունի հնարավորություններ, սեփական ուժեր եւ խելացի գիտնականներ, որոնք հնարավորություն ունեն այսօր Հայաստանին օգնելու։ Հայաստանը պետք է ստեղծի ռոբոտներ, ռոբոտների բանակներ, Հայաստանը պետք է ունենա ռոբոտացված հակաօդային պաշտպանություն, որպիսի այդ պայդրությամբ խոցվի ցանկացած օբյեկտ, որը սահմանների երկայնքով օդ կբարձրանա, պետք Հայաստանը ունենա անօթաչու թռչող սարքեր, բայց ոչ բայրակթար։ Դա ուղղակի հեռակառավարման ինչ-որ սարքա, որը ռումբ էր գցում երկնքից օբյեկտների ուղղությամբ։ Մեզ պետք է ստեղծել կատարելագործվածը, ստեղծել անօթաչու թռչող սարք, որ այնպիսին կլինի, ինչպիսին անխոցելի, ավելի արդյունավետ կրակ, սահմանափակում չի ունենա, թե ինչքան ժամանակ պետք է գտնվի երկնքում, ինչքան կրակելու հնարավորություն եւ այլն։ Եվ ամենակարևորը, պետք է աննկատելի լինի, ձայնը ավելի քիչ լինի, արագությունը ավելի արագ։ Հայաստանը պետք է ստեղծի այս ամեն ինչը, այլ տարբերակ չկա։ Կամ էլ պետք է միլիարդավոր դոլարների զենք գնենք, այսպես տնտեսությունը չի աճի։ Իսկ եթե մենք արտադրենք զենք եւ այդ զենքը սկսենք նաեւ վաճառել մեր գործընկեր պետությունների վրա, այսինքն Ռուսաստան, ապկանդամ երկրներ եւ այլն, այս դեպքում Հայաստան ունենում է սեփական ուժեղ բանակը, ունենում է մեծ տնտեսություն, եւ Իսրայելը արդեն կնախանձի Հայաստանին։ Իսրայելը Հայաստանից ավելի գրեթե ոչինչ չունի։ Ուղղակի պետք է ցանկություն, ուղղակի պետք է այնպիսի կառավարություն, որը կստեղծի այդ հնարավորությունները արտադրողների համար, եւ բոլոր մտքերը իրագործվեն, նաեւ պետք է փորձի փոխանակման համար դրսից հրավիրել մասնագետներ, որոնք կաջակցեն հայերին, որոնք կաշխատեն այնքան ժամանակ, մինչև որ Հայաստանը այդ պրոֆեսիոնալ զենքերը կարողանա արտադրել, եւ այս ամեն ինչի համար, այո, ծախսված ոչ մի գումար անտեղի հաստատ չի լինելու, Հայաստանը կարող է ունենալ մի ահռելի տնտեսություն, եթե իհարկե կարողանա այս ամեն ինչ իրագործել։ Պետք է մտածել, աշխատել եւ հասնել նպատակներին, նստել ու ասել, որ թուրքը կրակում է, պետք է փախնել, պետք է թուրքին ճամփա զիջել, պետք է թուրքին ճանապարհ զիջել, որպեսզի Հայաստանով գնան Նախիջևան, հայերի վրա չկրակեն։ Սա սխալ մոտեցում է, երբ ադրբեջանցին մտնի Հայաստան եւ նպատակը լինի Նախիջևան գնալը, ադրբեջանցին նախ եւ առաջ, մինչեւ Նախիջևան գնալը, պետք է մտնի Երևան, պետք է մտնի Սևան։ Ադրբեջանցին այստեղից դուրս չի գալու, եւ սա կոնկրետ անվտանգության լուրջ խնդիր է։ Ադրբեջանին չպետք է զիջենք մեր անվտանգությունը անվտանգության համար։ Սա նույն բանն է, ինչ կկրակեն սահմանին, ինչ կկրակեն Երևանում։ Ուղղակի զինատեսակների տարբերությունը եւ տարբերություն տեղանքների միջեւը, որ Երևանում մի քիչ ավելի վտանգավոր կլինի ադրբեջանցներին վնասազերծել։ Եվ այսպես ուշադրություն, հենց հիմա հրատապ տեղեկատվություն ենք ներկայացնում ձեր ուշադրությանը շատ կարևոր Լեռնային Ղարաբաղի համար։ Հայաստանի Հանրապետությունում Ամերիկայի դեսպանը հայտարարություն է տարածել Լեռնային Ղարաբաղի վերաբերյալ եւ ասել է հետեւյալը. Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը դեռևս չի վերջացել, քանի դեռ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցը չի լուծվել։ Այո, շատ քիչ պետություններ են, որ խոսում են Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի մասին։ Անգամ այսօր Հայաստանի Հանրապետությունը պետական մակարդակով մոռացել է, որ այդպիսի խնդիր գոյություն ունի։ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակ պետք է որոշվի, որպեսզի այդտեղ բնակվող մարդիկ վստահ լինեն, որ 5 տարի հետո, երբ ռուսական զորքը այդտեղից դուրս գա, իրենք ապահովված են անվտանգությամբ ամբողջ աշխարհի կողմից։ Եվ այս դեպքում պետք է աշխատել բոլոր այն երկրների հետ, որոնք ճանաչում են Լեռնային Ղարաբաղի
կարգավիճակը եւ պատրաստ են Լեռնային Ղարաբաղին կարգավիճակ շնորհել, այդտեղ բնակվող մարդկանց տալ հնարավորություն իրենց կյանքը շարունակել սեփական հողի վրա առանց անվտանգության մասին մտածելու։ Ադրբեջանը ցանկանում է, որ Լեռնային Ղարաբաղը անցնի իր գազմ առանց պատերազմի։ Ամեն ինչ տանում է դեպի դրան, բայց միայն Լեռնային Ղարաբաղը չի ուզում Ադրբեջանը, Ադրբեջանը նաև ցանկանում է Զանգեզուրը, Սևանը եւ այլն։ Ադրբեջանը եւ Թուրքիան պետություններ են, որոնց եթե հարցնես, ինչպես կավարտվի ձեր պատերազմը Հայաստանի հետ, որ այլևս չլինի պատերազմ, լինի խաղաղություն, ոչ մի կրակոց և մոռացվի ամեն ինչ։ Բոլոր թուրքերը և բոլոր ադրբեջանցները կպատասխանեն հետևյալը. Երբ որ տարածաշրջանից ջնջվի Հայաստանը, իրենք միայն այդ դեպքում կարող են հանդարտվել, հանգստանալ և չմտածել Հայաստանի դեմ պատերազմ տանելու մասին։ Նույնը հայերը պետք է մտածեն, որ եթե կա աջից Ադրբեջան, կա ձախից Թուրքիա, ուրեմն պատերազմը դեռևս չի վերջացել, այն ուղղակի գտնվում է դադարի մեջ, չնայած այդ դադարն էլ չկա, ամենօր սահմանին կրակոցներ են լինում, ամենօր կարող ենք լսել զոհերի ու վիրավորների մասին, ամենասարսափելին հենց դա է, որ խաղաղության մեջ մենք զոհեր ենք տալիս։ Հայկական բանակը զինվում է, սա հայտնում է պաշտպանության նախարարությունից, որ ամեն ինչ չի լինելու նախկինի նման։ Նախկինում 80-ականների, 90-ականների զենքերի վրա հույս էին դրել, հիմա հույս պետք է դնել միայն սեփական ուժերին և բարձր տեխնոլոգիական ռազմամթերքի վրա։ Տվյալ սպառազինությունը պետք է Հայաստան մտցնել, որը կօգնի ավտոմատացնել ռազմական գործողությունները, որը կօգնի օգտագործել քիչ մարդկային ռեսուրս, բայց տալ բավականին մեծ վնասներ հակառակորդին։ Այսօր հենց սրա դարաշրջանն է, Ադրբեջանը պետք է գիտակցի, որ Հայաստանը այլևս չի նստելու նախկինի նման, նայի թե ինչպես է Ադրբեջանը զինվում, իսկ Հայաստանի բանակից ինչպես են տուշուն կա գողանում, բենզին գողանում ու միջև ամենահնարավոր ու անհնարին բաները, որոնք կարող են բանակից թալանել։ Հայաստանում դղյակների հավաքածուներ է ուղարկի, դղյակներ, որոնք պատկանում են գեներալների, նախկին պաշտոնյաների, նախկին պատգամավորների, նախկին քաղաքապետերի, նախկին զինվորականների։ Միակ բանը, որ անցնում է մարդկանց մտքով տեսնելով այդ ամեն ինչը, խոսվում է թալանի մակարդակի մասին, թալանի աստիճանի մասին, ինչքան մեծ է դղյակը, այնքան շատ են թալանել։ Իշխանությունները նախքան իշխանության գալ և ընթացքում որեկան իշխանության խոսում էին թալանի վերադարձի մասին։ Ինչ թալանին վերադարձրել։ Խոսք գնաց բոլորի մասին, հանրապետականներից մինչև քոչարյանականներ, խոսք գնաց թալանի մասին, բայց ոչ մի կոպեկ խոսք տվածներից դեռևս չեն վերադարձրել պետական բյուջե։